Լոս Անջելեսում ապրող եւ ստեղծագործող հայ կինոռեժիսոր Էրիկ Նազարյանը մանկուց երազել է նկարահանել ֆիլմ իր նախնիների հիշողությունների ու իրական պատմությունների մասին։ Տարիներ անց Թուրքիայում հայի աչքերով ու տասնամյակների խորքից փոխանցված հիշողություններով հայ ռեժիսորը բացահայտում է իրական պատմությունը։ Եվրոպական հանձնաժողովի նախաձեռնությամբ 6 երկրներից երիտասարդ ռեժիսորները հնարավորություն են ստանում Թուրքիայում նկարահանել ֆիլմ հիմքում ունենալով սեփական երկրների պատմությունը։ Ես էլ ասեցի պարզապես, որպես սյուրքայ վերադառնալ Իստանբուլ, գիտեք ինչի մասին պետք է ֆիլմս լինի, ցեղասպանության մասին, եւ այդ պայմանով որոշեցի, որ եթե առաջ պետք է առաջադիմենք, պետք է ֆիլմը պարզ ցեղասպանության մասին լինի, բայց ավելի humanitarian ոչով, ոչ թե ավելի հարցակումով։ So, երեք անգամ վերադարձա Բոլիս եւ Ջակի Ներսեսյանի հետ եւ Սերա Իլմազի հետ բավական լավ աշխատեցինք եւ աստծով ֆիլմը շուտով պետք է ներկայացնենք։ Էրիկ Նազարյանի ֆիլմը ցեղասպանություն տեսած սփյուռքահայ ընտանիքի մասին է եղել։ Ֆիլմը մի անձ է, Արմենակ Մուրադյան, սփյուռքահայ, տարիների ընթացքում ուդ նվագիչ է եւ իր պապիկի ճանապարհն է շարունակել ու որոշում է, հրավիրում են իրեն Իստանբուլ ուդի ֆեստիվալ փառատոնի համար եւ ինքը այդ առիթ է լինում իր համար, ինքը վերադառնա Քադիկոյ Անատոլյան կողմը ու մի հատ նկարով, որը հետևը իր տատիկը գրած է փողոցի անունը, հույս ունեմ, որ այդ խանութը ինքը փնտրի եւ գտնի այդտեղը, որ իր պապիկը իր սազը ու դ կանոնն է ստեղծել հին ժամանակ 1909 թվի կողմերը։ Այդ ընթացքում մտնում է այդ փողոցը եւ միշտ մի հատ խանութ կա, որ չի իմանում ինչի համար արունը քաշում է, բայց վախենում է ներս մտնի։ Եվ այդ նույն ժամանակ երկրորդ հարկին մի թուրք այրի է, որը միշտ տեսնում է այս մարդը ամեն օր գա, կգանգնի, կնայի կերտա, գա, կգանգնի կերտա, եւ այդ պատմությունը ուզում է սկին իմանա, թե այս մարդը ով է, ինչ է, ինչի համար է եկել իր խանութի դիմացը, եւ վերջը հանդիպում են իրար հետ, եւ ցեղասպանության պատմությունը պատմում է, թե ինչպես է իր պապիկը տարիներ առաջ ինչպես կործվեց այս խանութ։ Թուրքիայում մեծ կինոթատրոնում ֆիլմի առաջին դիտմանը ռեժիսորը ներկա չի եղել, ավելի քան 700 թուրքեր առաջին ցուցադրությունը դիտել են լոր, հուզված ու զարմացած։ Էրիկ Նազարյանի համոզմամբ նկարահանման ընթացքում իրեն աջակցել են շուրջ 40 թուրք արվեստագետներ։ Իմ համար շատ հուզիչ էր, որ երբ գնացինք Շիշլի հայկական գերեզմանատունը եւ մոտ 30 հատ կինո աշխատող ունեի մոտես, որ մտանք այդ գերեզմանատունը Ուդի Հրանտ Քենկիլյանի գերեզմանակարը, որ նկարել էի, եւ տեսա, թե ինչքան էին ազդվել այդ գերեզմանակարերին, այդ խաչերից, այդ շատ հարգանքով։ Իմ համար շատ տարօրինակ էր, որովհետեւ առաջին սփյուռքահայ վերադառնալ Բոլիս թուրքական production եւ ցեղասպանության մասին եւ հայերի մասին, ուղղակի չգիտեն իրանք սփյուռքահայերի հոգեբանությունը ինչ է, որովհետեւ երբեք չեն դպրոցներում սովորացել։ Բոլիս ֆիլմը շուտով կներկայացվի միջազգային տարբեր կինոփառատոների ընթացքում, ցուցադրությունը նախատեսված նաև Հայաստանում։ Էրիկ Նազարյանը միակ հայ ռեժիսորն է, ում սցենարը հաղթող է ճանաչվել նաև Միացյալ Նահանգների կինոակադեմիայի Օսկարի կողմից հայտարարված մրցույթում։ 17 տարեկանից ի վեր Շինդլերի ցուցակը դիտելուց հետո հայ ռեժիսորի միակ երազանքը մինչ օրս հայոց ցեղասպանության մասին մասշտաբային ֆիլմ նկարահանելն է։ Հիմա պետք է ավելի կարողանանք մենք շղթակապենք որպես հայ համաշխարհային գլոբալ սերունդի հետ, որտեվ իմ ամեն ինչը փոխվել է, միդիան է փոխվել, հոգեբանությունն է փոխվել, կուլտուրան է փոխվել, մշակույթն է փոխվել։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես, Լոս Անջելես։